Մատթեոսի եւ Ղոկասի ավետարանները մեզ ներկայացնում են Քրիստոսի խոստացած պարգևները, հատկապես երանիների մեջ, եւ հայկական ուրեմն Աստվածաշնչի մեջ այն կոչվում են լեռան քարոզ։ Եթե դու գնաք ժամանակակից Իսրայել, դու կտեսնեք Գալիլեա ծովակի մոտ, ահա այս փոքրիկ բլուրը, լեռը, որտեղ Հիսուսը ասաց այս երանիները, եւ ինքը բարձրացավ այդ լեռան ստորոտի բարձր մասը, իսկ ամբողջ ստորոտին նստած էին հազարավոր ժողովուրդ, եւ Աստվածային քարոզիչների մոտ նաեւ հին գտակարանում, նաեւ նոր գտակարանում եւ նաեւ սրբերի մոտ հայտնի է, որ քարոզիչները ներշնչված Սուրբ Հոգուց, երբ որ խոսում էին, նրանց ձայնը ուժգնանում էր։ Ահա Հովնանը Աստծո հրամանով գնաց Նինվե, եւ բոլորը քնած էին, երբ որ գիշերն է հասավ այնտեղ, եւ ահա նա սկսեց խոսել Նինվեի կոնկրետ տեղի, ժամանակի, կատարած նրանց մեղքերի մասին բարձրաձայն, եւ Նինվե քաղաքի բոլոր ծայրերում նրան լսում էին։ Եվ սարսափահար բոլորը վեր կացան, եւ իրենք հասկացան, որ դա սոցայինն է, եւ սկսեցին իրենց ապաշխարանքը։ Նույնպես եւ կատարվեց Հովանես Մկրտչի պարագայում, երբ որ նա սովորեցնում էր, այսինքն թե Հովանես Մկրտիչը արդեն պարզապես էր, մարդիկ մոտենում էին նրան, առանց խոստովանելու ինքն էր ասում նրանց մեղքերը։ Եվ ահա ինչու բոլորը գետնի վրա էին անկնում սարսափահար, եւ հասկանում էին, որ նա Աստծո մեծ մարգարեն է, եւ պատկերացրեք, որ Քրիստոսի փաստորեն ժամանակ, երբ որ Հովանես Մկրտիչը սկսեց իր գործունեությունը, ամբողջ հուդայի ժողովուրդը գիտեր Հովանեսի մասին, եւ Հովանես առաջինն էր, որ կենթանի Քրիստոսի, մարդասաս Աստծո մասին վկայեց բոլորին։ Եվ ասեմ ձեզ, որ առաքյալներից համարյա բոլորը նրա աշակերտներն էին սկզբում, Հովանես Մկրտչի։ Հիմա լեռան քարոզին վերադառնալով նույն բանն էր կատարվում, սիրելիներս։ Ահա Հիսուս խոսում էր, եւ նրա ձայնը շատ մեղմ ձայն, շատ քաղցր, ինչպես առվակի, շատ մարդկային, բայց ուժգին, բայց շատ քաղցր հնչող ձայնը տարածվում էր ամենուրեք։ Միշտ սրան անդրադառնալ, եւ ես կուզենայի հիշել նաեւ Սուրբ Վինսենտ Ֆերերայի մասին, միջնադարյան այս սուրբը, որը նույնպես գյուղերում քարոզում էր, եւ նրա ձայնը լսում էր կիլոմետրերի վրա։ Եւ ահա, Աստված միշտ տալիս է այն հզոր ուժգին հոգին իր Աստծո ժողովրդին, ովքեր օգնում են մարդկանց դարձի գալուն։ Բայց այստեղ մենք տեսնում ենք, ահա Քրիստոսը երանի է տալիս, ոչ թե ասում է ապաշխարեք։ Եթե նկատել եք, ինքը ապաշխարենքը ասաց Հովանես Մկրտիչը, ասելով, որ ահա երկնքի արքայությունը մոտենում է, ապաշխարեք։ Եվ երբ որ նա տեսավ Քրիստոսին, վկայեց, ասեց, ահա Աստծո որդին, եւ առաքյալները բոլորը տեսան, երբ որ Քրիստոս մտնում էր Հորդանանի մեջ, երկինքը բացված, եւ Սուրբ Հոգին աղավնակեր պիչավ Քրիստոսի վրա, եւ բոլորը լսեցին Աստծո ձայնը։ Այսինքն թե Աստված այլևս չեկավ բարվող մասրենու կամ սյունի միջոցով, արդեն նա մարմնացած մարդ էր, ոչ թե արարած մեզ նման, բայց նա ծնունդ էր, հրաշքով ծնված։ Հիշենք, որ Աստծո հրամանը եւ Աստծո ցանկությունը դա ի կատարեացվում, ոչ թե էվոլյուցիոն ճանապարհով, ինչպես այսօր կաթոլիկ, այս ժամանակակից մոդեռնիստ հերետիկոսներն են ասում,
Եվ ծաղրելով նրանք ասում են, ինչ է, Աստված հո մոգ չէ, որ հրաշներ անի, եւ ահա մոգեր հրաշներ չեն անում, մոգերի հրաշների իմիտացիա են անում, սատանան սուտ հրաշներ է անում, բայց ահա Աստված ընդունակ է անել ամեն տեսակի հրաշագործություններ, ինչպես մեկ վարկյանում մարդը կարող է մեռնել, ինչպես մեկ վարկյանում մարդը կարող է ծնվել, ինչպես մեկ վարկյանում մարդը կարող է հեղանալ, ինչպես մեկ վարկյանում, երբ որ օրհնյալ տիրամայրը հասկանալով իր առջև կանգնած բոլոր խնդիրները եւ հավատալով, որտեղ նա 3 տարեկանից նա տաճարում էր Սուրբ Մարիամ տիրամայրը, եւ երբ որ Գաբրիել հրեշտակապետը նրան ասաց, ահա դու կհեղանաս եւ որդի կծնես Մեսիային, Էմանուելը, նա կարող էր ասել ոչ, ինչպես կարող եմ ես պատասխան տալ հասարակությանը, բայց նա ասաց, ահա աղախինն եմ Աստծո, մեծացուս եմ, մեծացուս է անձն եմ ստեր եմ, դուք հասկանում եք սա ինչպիսի հերոսություն է, կին հերոս, մայր հերոս, եւ հա եկավ Քրիստոս, որ կատարելություն էր բոլոր հերոսությունների, եւ իր հերոսությունների վկայությունն է նաեւ իր ամբողջ աստվածաբանական բարոյական ուսուցումը, ինչպես ասացի, աստվածաբանությունը բաժանում է ծիսական պաշտամունքային աստվածաբանության եւ բարոյական աստվածաբանության, այս բարոյական աստվածաբանությունն էր, որ հին օրենքում չկար, հին օրենքում կային միայն օրենք եւ պատիժ, բայց Քրիստոս բերեց սեր եւ պատժից ազատազրկում, ազատում պատժեց, այսինքն թե ամնիստիա, մեր բարերով ասած։ Եվ ահա սիրելիներս, երանիները, լեռան քարոզը, որտեղ Տերը նստած էր Սարի լանջին, ներքևում մարդիկ նստած էին եւ ինքը խոսում էր իր քաղցր ձայնով, որը ինչպես է միկրոֆոնով էր հնչում եւ բոլորը լսում էին, եւ ահա ասում են Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը, եւ ինչ են ժառանգում Երանի հոգով աղքատներին, սա նշանակում է ինքնին, ինչպես Սուրբ Օգոստինոսն էր ասում, խոնարհություն, խոնարհություն, այսինքն թե որպեսի մարդը անչակախս չլինի, չտենչա, ավելին ինքան ունի, բավարարվի այնքանով, ինչքան ունի, եւ բաց հարցակապես ագահ չլինի կամ փողասեր չլինի կամ ինչքի մեջ չդնի իր հոգին, սա շատ կարևոր է, հոգով աղքատ նշանակում է հարստության չձգտող, նորից հոգով աղքատ լինել նշանակում է չձգտել հարստության, այլ միայն ամեն ինչի մեջ խնդրել եւ ձգտել աստուհնությունը, դու կարող ես լինել հարուստ, ունենալ հարյուրավոր սենյակներ, որոնց մեջ ապրեն միայն դևեր, եւ չվայելես այդ հանգստությունը, դու կարող ես լինել աղքատ, հոգով աղքատ, եւ ամեն վարկյանը քո կյանքի լինի խաղաղություն, գեղեցկություն եւ վայելք, սրա մասին է խոսում Տերը, եւ սա հաստատում են Սուրբ Օգոստինոս եւ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը, եւ հա նրանք, ովքեր վայելում են կյանքի գեղեցկությունը առանց դա կապելով աշխարհիկ պայմանների հետ, կյանքը կապում են, կյանքի գեղեցկությունը, կյանքի ապրելը կապում են միայն Աստծո հետ հոգևոր, ահա այսպիսիներն է երկնքի արքայությունը, ինչպես նաև ես ձեզ պետք է հիշեցնեմ, որ սրբերը ասում են երանիների մեջ պաստորեն հաջորդ երանին հիմնվում է նախորդ երանու վրա, այսինքն թե հաջորդ, երբ որ ասում է երանի սկավորներին, որովհետև նրանք կմխիթարվեն, սա
ինքնին հենվեց հոգով աղքատների, այսինքն մարդը հասավ հոգով աղքատությանը եւ ընդունակ եղավ Սուրբ Սգավոր լինելու։ Սգավոր դա չի ճակում կռալ ինչ որ մեկի մահվան համար կամ ինչ որ անձնական կորուստների համար, սա միայն վերաբերվում է, երբ որ մարդը հասկանում է իր մեղքերը եւ սգում է դրա համար, որովհետեւ վիրավորեց Աստծուն, որովհետեւ իրենց իր եւ Աստծո ընկերությունը խաթարվեց։ Հիշենք տեսանող սրբերի վկայությունը, որ ասում էին, երբ հա Հիսուսի բսկտված մարմինը իջեցրին խաչից, Մարիամ Մագդալինեցին նրա ոտքերի մոտ էր, նորից իր գեղեցիկ խարտյաշմազերը փռած Հիսուսի արդեն անշնչացած մարմնի վրա, որի վրա կային մոտ 400 տեսակի կտրվածներ, կապտուկներ, ծեծված, ջարդված եւ մարմարի պես գեղեցիկ սպիտակ մարմինը ծածկված էր բոլոր այս վերքերով, եւ հանկարծ Մարիամ Մագդալինեցու սկի խորություն ան հնար էր նկարագրել, ինչու, որովհետեւ նրան թվաց, թե ահա ինքը հենց ինքն է կրծոտել եւ պատճառել բոլոր այս վերքերը Հիսուսին, եւ նա սուքը պարզապես ոչ խորություններ հնարավոր նկարագրել, ոչ այս սկի մեծություններ, եւ դա միայն վերաբերում էր իր մեղքերին, ոչ թե Հիսուսի մահվանը։ Եվ ահա ցավը կար Հիսուսի մահվան, բայց ինքը հասկանում էր, որ ինքն է եղել Հիսուսի մահվան պատճառը, իր մեղքերն են եղել։ Եվ ահա Երանի սգավորներն, որովհետև նրանք կմխիթարվեն, ինչ են ժամում մխիթարվեն, հարություն, այսինքն դեն արձակում եւ ներում, այլևս պարտ չես ոչինչ, եթե հասկացար, ապաշխարեցիր, ուրեմն թե դուրս եք արսակի միջից, բայց իհարկե երանելի են նրանք, ովքեր միջև իրենց կյանքի վերջը, ինչքան էլ շնորհքի տակ լինեն, միշտ հսկում են իրենց խոսքը, իրենց վարքը, ունենալով միշտ հիշողության մեջ իրենց ընկած տեղը մեղքերի։ Թեպետ պետք է հիշենք նաև մեր Սուրբ Գրիգոր Նարեկացու ուսուցումը, որ չափազանց սկալը բերում է իր հետ հուսահատություն եւ անհավատություն։ Այսինքն թե պետք է մենք հասկանանք, որ Սուրբ Լուսավորչի ասած հավատքը մեծ է իր հույսով, այսինքն թե ինքը ասում է մասշտաբես պետք է մենք խնդրենք նաև հույս, որպեսզի այն չմարի։ Ահա սիրելիներս, մյուս երանելին գալիս է Հեզերին, եւ նրանք երկիրը կժառանգեն, այսինքն ինչ երկրի մասին է խոսքը, նախ ասեմ, որ սա նոր երկիրն է և նոր երկինքն է, այսինքն այս երկերը, որ դարձավ պատասխ ու փուշ մեր մեղքերի պատճառով, որտեղից հանվեց երկնքի դրախտը Քրիստոսի երկրորդ գալուց հետո, այն պիտի վերականգնվի, այսինքն երկերը նոր, այսինքն խոսքը գնում է արքայության մասին, նրանք կժառանգեն երկնքի արքայությունը։ Իսկ ինչ է հեզությունը, մի օրինակով հասկանանք, տես խոնարհություն եւ հեզություն։ Խոնարհությունը ընդունել իրավիճակը, տեսնելով դրա մեջ Աստծո գործոնը։ Հեզությունն է ընդունել այն սիրով։ Եվ բացարձակապես կոնտրոլ ունենալ այն նեգատիվ զգացմունքների վրա, որ կարող է պարագան քեզ թելադրել։ Օրինակ, երբ որ Հիսուսին ապտակեցին, նա բարգանալու փոխարեն հարցրեց, ինչու ես ինձ ապտակում։ Այսինքն թե երբ որ դու հասել է այն պահը, որ պիտի անարդարության պատճառով կատարես մեծ բարկություն կամ հարցակում, ահա պարսում է, որ պետք է լինել հեզ, հարցերը լուծել հեզությամբ։ Այսինքն այս պարագայում անգամ բանականությունը կոնտրոլի տակ է, եւ սա իհարկե միանում է խաղարարներին, այս
մյուս երանելի ին բուրը գալիս է։ Այսինքն մենք եղանք խոնար, առաջին երանը, երկրորդ երանելով մենք սկացինք մեր մեղքերը, երրորդով մենք հեզենք մեր դեմ կատարված անարդարություններին և փորձում ենք մարդկանց դա հասկացնել։ Եվ դա արդարություն է մյուս երանելին։ Ինչպես ասացի, հաջորդող երանին հիմնված է նախորդների վրա, երանի արդարության քաղց ու ծարավ ունեցողներին, որտև նրանք կհագենան։ Սրա սրբերը կարծեմ Օգուստինոսներ, որ հիմնականում կապում է աղքատ մարդկանց հետ, որովհետև աղքատները, մանավանդ աշխատող մարդը, որ չստացավ իր ճիշտ վարձը, մանավանդ մարդը, որ զրպարտվեց և ուրիշի փոխարեն բանտում է, այսինքն անարդարության զոհերի մասին է խոսքը, որոնց դեմ մեղավոր է հասարակությունը։ Եվ պաստորեն, այս արդարության դիմաց Աստված նրանց հատուցում է փրկության պարգևով։ Եվ ոչ միայն, այլև նա վերականգնում է արդարությունը ի վերջո, քանզի նրանք կհագենան։ Քաղցն ու ծարավը, այսինքն թե անարդարություն, որը կատարվեց այս մարդկանց նկատմամբ, հավասար է մարդուն սպանելուն, պահելով նրան քաղցի և ծարավի մեջ։ Ահա ինչու սիրելիներս, մենք պետք է շատ զգուշ լինենք, որպիսի անարդարության դեմ երբեք անտարբեր չլինենք, բարձրացնենք մեր ձայնը։ Սա շատ կարևոր բան եմ ասում, սիրելիներս, պետք է դուք հիշեք, եթե կարող ես արդարության կողքին կանգնես և իհարկե կարող ես, դու պետք է դա անես։ Այ, ես հիշում եմ հարանց վարքի մեջ կա այսպիսի մի դրվակ, երբ որ մի կարևոր վանական, որը հիացնում էր բոլորին իր խոնարությամբ, աղոթասիրությամբ, և նա մեռնում է, և այս գյուղացի մարդիկ ունենում են տեսել, որ նա գնաց դժողք։ Եվ այսպես հավաքում են վանականներին, հարց ու փորձ են անում, ինչպես կարող է, եթե այդ մարդը այդքան ողորմած էր, այդքան խոնար երկրպագող էր, ինչպես գնաց դժողք։ Եվ ասուց գալիս է հայտնություն, որ եղել է մի դրվակ, և որ այս մարդը, այս վանականը տեսել է փողոցով անցնելիս դաշտի մեջ կնոջը բռնաբարելիս, տղամարդիկ, որոնք բռնաբարել են կնոջը, և ինքը գլուխը շրջել է և գնացել։ Եվ ինչպես տեսակ, անգամ այդ մի իր արդարության համար չկանգնելու արարքը իրեն հասրեց դժողքին։ Մանան, երբ որ լսում ես, իմ գործը չի, խողնվեմ, բավո ես տուժեմ, երբեք չես տուժելու, արդարության համար կանգնեիր, եթե անգամ սպանվես, մի անգամից երկինք ես գնալու, որտև ասում է, նրանք կհագենան, այսինքն դու լրացնում ես արդարությունը, անարդարության դեմ պայքարելով, և պաստորեն վերացնում ես քաղցն ու ծարավը, և ահա դու էլ ավելի շատ ես հագենում, ավելի մեծ պարգև ես ստանալու դրա համար։ Եվ ահա դա է, տես հաջորդը կապվեց Իրանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն կգտնեն։ Տեսակ ինչպես են ամեն մի առաքինություն կապված է մյուսի հետ, ողորմածը։ Եվ մեր ժողովուրդը ասում է, չէ, լացողի հետ լացել եմ, ծիծաղողի հետ ծիծաղել, այսինքն եղել եմ ուրիշի սրտի սրտակիցը, և սա ավելի մեջ ողորմությունն է, ողորմություն է մերկին հակցնելը, սովածին կերակրելը, Անտոնին օգնելը, ողորմածություն է նաև ուրիշների համար աղոթելը, մանավանդ մեղքի մեջ գտնվող մարդկանց օգնելը, որպեսզի նրանք դուրս գան և ունենան այդ հասկացողությունը, իսկ մեր օրերում շատ կարևոր է մարդիկ հասկանան ինչ է աղանդը, ինչ է խեղված
հերձվածները, որ եկեղեցին ունայնացնում են, եւ սա ամեն մի գործը, որը արվում է արդարությունը վերականգնելու համար եւ քրիստոնեությունը պահելու սուրբ, դա էլ նույնպես մեծագույն ողորմածությունն է, եւ ահա, ինչպես եւ Տերը ասաց, ուրիշ պարագայում հարուստ մարդուն ամեն ինչը դուր աղքատներ եւ ահա դու մաքուր կլինես, սուրբ կդառնաս, այսինքն ողորմություն կգտնես։ Մենք ունենք մեր կյանքը, սիրելիներս, մենք ունենք մեր կյանքի պարագաները, որտեղ Աստված մեզ ղեկավարում է հասնելու նրան, որ նա ողորմա մեզ։ Առանց Քրիստոսի գթասրտության, գթության կոնկրետ ակտի մենք չենք փրկվելու, հիշեք։ Ինչ էլ որ անելու լինենք, արժեքավորում է միայն Աստված։ Ա Երանի սրտով մաքուրներին, որտեղ նրանք Աստծուն կտեսնեն։ Իսկ ինչ են ժառանգում սրտով մաքուր։ Նախ վերևի ասած Երանիներն են նշանակում, մյուսը նշանակում է, որ երեխայի նման քեն չպահես, թշնամանք չպահես, չարությունը տեսնես, զգուշացնես, ինչպես եւ վերևում ասված, չկրկնես, չմասնակցես, անտարբեր չլինես։ Եվ ահա, սովորաբար մենք սրտով մաքրությանը հասնելու համար աղոթում ենք Հիսուս Քրիստոսի Սուրբ Սրտին, կա այդպիսի աղոթք. Տեր, խնդրում եմ իմ սիրտը միացրու քո Սուրբ Սրտին։ Եվ հիշենք, որ մեր սրտի մեջ ապրում է Քրիստոսի լույսը, երբ որ մենք այն մաքրում ենք։ Դրա համար ասում է, որովհետև նրանք Աստծուն կտեսնեն, այսինքն Աստված ֆիզիկապես ապրում է մեր սրտի մեջ այդ լույսը, եւ նա ամբողջովին մաքրում է մեր հոգին, մեր բանականությունը հզորացնում է եւ մեր կամքը, եւ մենք ընդունակ ենք լինեում վեր կանգնելու մեր մարդկային բնությունից, պատվաստվելով Քրիստոսի հետ վրա որպես Աստվածային կատարյալ էակ։ Երանի խաղարարներին, որովհետև նրանք Աստծո որդի կկոչվեն։ Իսկ ով էր կոչում Աստծո որդի? Ինքը Քրիստոս։ Եվ ահա, մենք կկոչվենք Քրիստոսի որդի, Երանի, եթե երանելի կլինենք, եթե խաղաղություն հաստատենք։ Իսկ ինչպես ենք մենք խաղաղություն հաստատում? Խաղաղությունը հաստատում ենք ճշմարտությամբ եւ զենքով։ Մենք չենք օգտագործում զենքը սպանելու համար, մենք օգտագործում ենք զենքը քաղաքացիական օրենքները եւ բարոյական օրենքները հաստատելու համար։ Այսինքն թե նույն իրավիճակը բաժանելու որոմը ցորենից, հասարակությունը պաշտպանելու հանցագործներից, որոնց փաստորեն մղիչ ուժն է սատանան։ Եվ հա երանելի են այն մարդիկ, որոնք կարողանում են այս ընկերության, թե քաղաքական այս հանգույցները, քարկապները բացել, որ մի բան, որ այս օրերին չի հաջողվում, ինչպես տեսնում ենք, անգամ Պուտինը սպառնում է ատոմային զենք օգտագործել, առանց հասկանալու, որ առաջին ինքը պետք է հոդը սնդի։ Ահա, այս երանելին հասնելու համար մենք պետք է կատարենք Աստծո կամքը, որտեղ Աստված է միայն, որ կարող է ոչ թե սուտ պասիվիստական խաղաղություն բերել, այլ մշտական եւ իրական։ Սա պացիֆիզմի մասին չէ, որտեղ Հիսուս ասաց, չէ, ամեն ինչ ծախեր եւ սուր գնիր, որտեղ նա գիտեր սատանայի իշխանության ուժը, որի դեմ դու պարտավոր ես սրով պաշտպանվելու։ Նաեւ ասում է, ես եկա ոչ թե խաղաղություն բերելու, այլ բաժանելու, միություն բերելու, այլ բաժանելու, որովհետև Աստված սատանայի հետ միացած չէ, նրանք բաժանված են։ Այսօրվա մոդեռնիստ այս հերձվածողներն են ասում, որ Աստված դժոխքը պիտի վերացնի եւ սատանայի հետ հաշտվել է։ Այդպիսի բան չկա։ Ահա Երանի արդարության համար հալածվողներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Հա, սա արդեն ասացինք, որ
արդարության քաղցն ու ծարավ ունեցողների հետ կանգնելու պահն է սա։ Այսինքն թե եթե դու կանգնես արդարության համար, թույլի կողքին, դժվացի կողքին, հալածվողի կողքին, նրանց դեմ ուղղված հալածանքը շրջվելու է դեպի քեզ, որը արդեն գալիս է, ինչպես է մարտիրոսական ճանապարհ է դառնում, բայց քոնն է երկնային արքայությունը։ Ահա եւ վերջապես վերջին երանելին, որը ասում է երանեզից, եթե նախատեն, հալածեն, ստելով ձեր մասին, զրպարտեն ձեզ, ասում է ցնծացեք եւ ուրախացեք, որովհետեւ ձեր բարձը երկնքում շատ մեծ է, այդպես արեցին նաեւ մարգարեներին, առաքյալներին նաեւ։ Այսինքն թե տեսեք, պաստորեն, աշխարհի սխալը ուղղելու համար նախկին երանները կապվում է վերջինի հետ, որը մարդուն կարող է հասցնել մարտիրոսության։ Սա ամենամեծ երանելին է, ամենամեծ երանին է, որը տրված չէ ամեն մեկ, ինչպես ասում ենք, արդեն սա մարգարեներին եւ առաքյալներին տրված շնորհքն է, մարտիրոսության շնորհքը, որովհետեւ սիրուն է սա, Աստված այնպիսի մի հզորություն է, զորություն, երկնքում մենք ունենք մեր տեղը ըստ մեր հոգու կարողության մոտ լինելու Աստծուն, միայն ամենամեծ սրբության, սրբության հոգիներն են, որ կարող են մոտ լինել Աստծուհաթուրին, եւ դրանք հիմնական մարտիրոսներն են։ Եվ պաստորեն երանելիները, Լեռան Քարոզի երանները վերջանում է պաստորեն այս ակնարկով, որ ցնծացեք եւ ուրախացեք, որովհետեւ ձեր բարձը մեծ է երկնքում։ Եվ հա երկրի աղը եւ աշխարհի լույսը, աղը գիտենք, որ ստեղծած հիմնականում, ասենք թե, եւ կենթանական աշխարհը աղ է լիզում, մենք առանց ուտելիքի աղը առանց աղի միսը փչանում է, այսինքն թե դուք եք երկրի աղը, նշանակում է դուք եք երկիրը պահող ճշմարտությունը, ֆունդամենտը։ Դեժում եք ինչ պատասխանատվություն է դրված ձեզ վրա։ Եվ այսեղ Սուրբ Հովհաննես Ոսկեբերան ասում է այդ լույսի մասին, որ պետք է դնել բարձր աշխարհի լույսը, դա եկեղեցին է, որը իր զանգակով, իր գմբեթով, իր ինստիտուտով, իր խորհուրդներով, միստիկ փայլեցնում է Քրիստոսի լույսը, որը մեր մեջ է մարդկանց առաջ, եւ ահա դա բարի գործերի ողորմության, այսինքն այս երանիները կրող համայնքն է, որ փառավորում է հորը, որն է երկնքում։ Հետո իհարկե հետաքրքիր է, որ ասում է, ես չեկա օրենքը ջնջելու, այն լրացնելու։ Սա արդեն ես ձեզ ասել եմ, լրացնում է օրենքը սիրով, եթե դու սիրում ես Աստծուն եւ սիրում ես մարդկանց եւ աշխատում ես նրանց հոգուփրկության համար, ուրեմն օրենքի բոլոր կետերը կատարելու ես։ Եվ ահա ինչքան կատարյալ ձևով Քրիստոս մեզ ներկայացրեց Աստծո սերը, առայն որ Աստված սեր է։ Եվ իհարկե Աստված բարի է, դանդաղ մի Աստված սեր է, Աստված ողորմած է, դանդաղ մի Աստված սեր է, Աստված ներող է, դանդաղ մի Աստված սեր է։ Եվ ահա ունենալով այդ Աստծո սերը մեր մեջ, նմանվելով Քրիստոսին, մենք ներկայացնում ենք Աստծուն, որին հետևում են երանիները, Լեռան Քարոզը, եւ հասիրենես պետք է մենք կամ ցույց տանք մնալու այս երանությունների մեջ, սրա համար ենք ծնվել, եւ մեր հույսները եւ մեր հավատքը դնենք այս սիրո վրա, որպեսզի ոչ մի բան չխաթարի, ոչ մի բան չբաժանի,
Ասեմ ձեզ նաև շատ կարևոր է, որ ոչ միայն առարկաների նկատմամբ դուք կապվածություն չունենաք, այլ մարդկանց, անգամ քո երեխային դու չես կարող ավելի շատ սիրել, քան ասուն, երեխատ մահանում է, սուքդ պահիր, բայց զգա քո երակի տրոփյունը քեզ կասեն, որ դա լավագույն լուծումն էր, որտև քո երեխան երկնքում է հիմա, և ահա, Աստված ազատեց այն չարիքներից, որ նրան սպասվում էր, այսինքն թե անգամ ամենասարսափելի չարիքները, որ կան այս երկրում, որ կարող են մարդում բոլորովին խեղել, մենք պետք է աղոթենք և հուսանք Աստծո գտասրտության վրա, որտև Աստված սեր է, Աստված ուզում է բոլորիս բարկությունը, եթե մենք իրար համար աղոթում ենք և անում ենք մեր լավագույնը կատարելու նրա խոսքը և պատվիրանները, ամեն։